Welcome to the security panel of this wonderful conference. Before we get started, I'm going to do a sort of a 2 or 3 minute setup, and then we're going to move to 5 primary questions, of which I will ask a specific person the question, but then the other panelists should be able to answer the same question after we're done, after the primary person finishes it. And we're going to keep the last half an hour for questions that will be sent to me by text. What is the setup? You know, we are in many ways living through one of the most dangerous periods in history. But as we know, dangerous periods in history also offer you opportunities. What is the reality that we're living through? It's essentially 2 things. One of it is the world order that is collapsing around us. The best example of that being the war in Ukraine that has done much to destabilize this region and this world. So a lot of the certainties that many of us had as early as February of this year no longer exist. And we have to learn to live with the challenges and opportunities that this world gives us. Secondly, and most critically for Armenia, is our current state of political and military weakness and having a primary, let's be honest, enemy, not opponent, enemy, whose basic regime existence is guided by its hatred of this country and Armenians as a people. In fact, that's the defining moment. It's the defining principle of the regime in Baku. So we, as many of us, and I know people in this current government obviously wish for peace. Anybody who's sane wishes for peace. Peace is not something that is realistically viable in the short run until we have the ability to actually defend ourselves in real terms and make the political calculation that regime survival in Baku is more dependent on peace than on war. So my first question, and we will start with you, Professor Ohanyan. Since September of 2020, we've had a war that started but really has not ended. And you see a consistent pattern. It's what I call aggression to concession, which has been the case, and this has never been reversed, and it's not likely to be reversed. What do we do to reverse that? Is this on? Can you guys hear me? No, you can't hear me. Thank you very much for the invitation, first of all, and it's exciting to be part of this amazing panel. Indeed, that's a really good question to start with, Eric. I think my look at the situation is that, first of all, whether Baku is practicing coercive diplomacy, which I used to think to be the case, but I do think that conflict is the strategy for Baku for some of the reasons that you mentioned. And I think the interests of the Aliyev regime are quite different, which are private interests, are quite different from the public interests of the Azerbaijani people. In terms of the short-term, if we do treat this as a coercive diplomacy does have declining value over time. And I do think that the attack on Armenia's border was an overreach, because with types of coercive diplomacy, it galvanized countervailing coalitions, which Armenia actually is in the process of developing. At the same time, it's important to look at Armenia-Azerbaijan relationship as a rivalry. And that concept is actually is a subject of extensive scholarship in political science. And looking at that scholarship and looking at similar cases, at least one study points out that from 1966 to 1999, rivalries in similar cases where the threat is short-term and immediate. Unfortunately, the accommodation is the most frequently used strategy. But accommodation of latent rivals, not the direct rivals, is the
more frequently used strategy, which allows the country to coalesce and concentrate resources on the primary target. And we saw Armenia doing this, trying to engage with Turkey, hoping to ease that relationship in order to concentrate on Azerbaijan, but we know that has not been moving significantly. That's in the short term, but also the sanction regime, Azerbaijan, we should remember, is a weak state internally, which makes it dangerous. Whether it's a declining oil capacity, personalized power, it is an unreformed state, and again, as a weak state, it makes Azerbaijan quite dangerous. The sanction regime attack, the threat sanction regime actually, I think, is the short term, the most important component. And the sanction scholarship does demonstrate that actually the threat of sanctions on its own is significant to alter behavior. In terms of more long-term, zooming out, I would actually argue that Armenia, to manage this issue, to manage this rivalry, does need to deepen, diversify, and divide. To diversify its global relationships, a Eurasian frame is the way to look at this. The logic of Eurasian connectivity is shifting. The weakening Russia is resulting in Russia losing leverage over Eurasian connectivity, but it also opens up opportunities for the Eurasian connectivity in the southern beltway. China still needs to connect with Europe. So that connectivity is crucial for Armenia, as well as all small states, to think about and to catalyze on. Studies do show that small states are emerging as important catalysts of Eurasian connectivity. So also I will conclude here, the deepening regional diplomacy in the South Caucasus. Armenia needs to be an active producer of regional security order from below. And in this respect, I think we're moving into an age where expecting stable security to trickle down from the top, from great powers, is unrealistic. On the contrary, great power rivalry is creating uncertainties and instabilities, and building regional order for small states is one way to, in the long term, to look at this issue from the bottom up. Շատ մերսի Աննա ջան։ Ուրիշ մեկը կարող ես պատասխան տա այս հարցին, դուք ուզանաք խոսակ մասին։ Ներսես ջան, դուք ուզանաս նույն հարցի մասին խոսաս։ Լսվում է, երկու բան կավելացնեի, համաձայն եմ Անայի ներկայացրած մոտեցումին, ներկապահին երկրի անվտանգության ճարտարապետությունը ունի բազմաթիվ խնդիրներ եւ բնականաբար դա արտոնություն է տալի Ադրբեջանին եւ թույլ է տալի նրանք կարողանան հասնել այն նպատակներին, որ ներկապահին նրանք ծրագրել են։ Բայց խնդիրը ավելի լայն է, խնդիրը ավելի բազմաթիվ է եւ հատակի հետեւյալն է, որ ամեն ինչ կլինի տարածաշրջանում, կլինի Ադրբեջանի ներքին քաղաքական հարցերի հետ կապված եւ կլինի Հայաստանի ներքին քաղաքական հարցերի հետ կապված, բոլորը իրար հետ կապնված է։ Եվ գալիս ենք մի եզրակացության, որ 2020 թվականի պատերազմից հետո եւ նամանավանդ սեպտեմբերի 13-ի դեպքերից հետո Հայաստանի ճարտարապետությունը ոնց որ կազմված էր վերջի 30 տարին, այսինքն Ռուսաստանի գլխավորված մեր անվտանգության ճարտարապետությունը փլուզվեց եւ դա բերել է ահագին խնդիրներ, որը կապնված է բոլոր այս թեմաներ, որ մենք քննարկում ենք։ Մոտեցումը բնականաբար բարդ է եւ արագ լուծում չկա։ Համար առաջին խնդիրը, որ Հայաստանը պետք է կառուցի նոր զսպման ռազմավարություն, deterrence strategy։ Եվ չունենալով ռազմական զսպման կարողություններ ներկապահին, դա ստեղծում է եւ շարունակում է ավելի բարդացնել ներկայրավիճակը եւ դա տալիս է Ադրբեջանին եւ Բաքուին ավելի արտոնություններ։ Ինչ է մեր մոտեցումը եւ ոնց կարող ենք արագ ձևի զարգացնենք մեր ռազմական կարողությունները, մեր անվտանգության դոկտրին ռազմավարությունը եւ դա ոնց կարող է կներեք լուծումներ առաջարկի։
Վերջի մոտարապես 4-5 ամսում պարզվում է, որ Ադրբեջանի ռազմավարական տեսանկյունից իրենց դոկտրինը ավելի ուշադրություն է դարձնում հիբրիդային կարողություններին։ Եվ մենք գիտակցում ենք, որ Հայաստանը, երբ որ եթե կարողանա կամ կոպիտ ասած բոլոր ջանքերը թափի, որ ներկապային կարողանա ներկա հարցերի լուծի, մենք պետք է փոխենք մեր ռազմավարության կառույցը եւ դիմենք այն մտածելակերպի անմոտեցումների, որ անջատում է մեր անցած կազմած ռազմավարական եւ ճարտարապետական կառույցներին։ Սա պատկանում է բնականաբար անվտանգության ոլորտի հետ կապված։ Մտերք ջան, շարունակեմ, ասենք կապել անայի հետ կապված խնդիրը, մինչև Հայաստանը չկառուցի կամ չունենա բավարար զսպման կարողություն, այս իրավիճակը չի լուծվելու։ Եվ այն խոստացումը, որ հիմնում է զսպողության կարողությունը կամ դոկտրինը միայն ռազմական ուժերի հետ կապված, դա մի կողմից ճիշտ է, բայց կա տարբեր մեթոդներ, կա տարբեր ձևեր, տարբերակներ, որ Հայաստանը կարող է ձեռք բերի զսպման ռազմավարություն, զսպման դոկտրին, որը հիմնված է դիվանագիտական տարբեր մեթոդների վրա, զարգացնել մեր հիբրիդային կարողությունների վրա, որը կլինի ժամանակավոր լուծում, մինչև կարողանանք լուծենք այն հարցերը, որը կապնված է մեր ռազմական եւ ուժային կառույցների հետ կապված։ Շատ մերսի պրոֆեսոր Kopalyan։ Hrachyan էլ ուզում եմ քանի բառ խոսած դրա մասին։ Ալո։ Չէ, աշխատում։ Hrachya Arzumanian, բավականին երկար ժամանակ աշխատել եմ հայկական պետականության ինստիտուշնների ներքո, անվտանգության, պաշտպանության, արտաքին գործերի ոլորտներում։ Ես կուզեի ուղղակի անցած 2020 թվականից հետո խոսել են, բայց ավելացնեմ, որ ցավոք սրտի մեկ կորցրել եք այն ճոխությունը, երբ կարող եք խնդրել խնդիրների մասին լոկալ։ Զուտ հայկական, հայ-ադրբեջանական հարաբերությունների մեջ փորձել վերլուծել խնդիրները հայկական այդ հնարավորությունը մենք արդեն չունենք։ Պրոցեսները դարձել են տարածաշրջանային եւ Հայաստանը պիտի ձևավորի համակարգ անվտանգության եւ պաշտպանության, որը պիտի լինի տարածաշրջանային եւ պիտի աշխատի ոչ թե միայն Ադրբեջանի լոկալ, բայց Թուրքիայի հետ, ասենք Իրանի հետ, դա լրիվ ուրիշ խնդիր է, որովհետեւ 30 տարվա ընթացքում մենք կառուցել ենք պետություն եւ անվտանգության համակարգ, որը փորձում էր եւ կենտրոնացած էր լուծել լոկալ խնդիրներ։ Այդ ժամանակը արդեն վերջացել են։ Դրա համար պետք է խոսենք ոչ թե ռեֆորմայի մոտեցումների ռեֆորմայի մասին, բայց կտրուկ փոփոխությունների եւ Փառք Աստծո այդ հնարավորությունները կան։ Ուղղակի պիտի փոխվի ֆիլոսոֆիան եւ մշակույթը ռազմական, որի վրա լուծում այդ խնդիրները։ Այդ լուծումները աշխարհում ձևավորված են համապարփակ պաշտպանության եւ անվտանգության մոտեցումների ներքո, comprehensive approach to security։ Եվ Հայաստանը հիմա կանգնած է այդ խնդրի առջև, որ մենք պետք է կառուցենք նման համակարգ, եւ դա հնարավոր է։ Այդ ժամանակ մենք կունենանք հնարավորություններ տեսնել խնդիրները ոչ թե լոկալ, բայց տարածաշրջանային եւ գտնել լուծումներ։ Շատ մերսի Hrachya։ Պրոֆեսոր Kopalyan, հատուկ հարց ունեմ քեզանից, դուք մեքանի անգամ ձեր այդ հոդվածների վրա գրել եք deterrence capacity-ի մասին անգլերենով կոչումը։ Կարող եք դրա մասին, հիմա մեկ շուտ դրա մասին խոսացիք ձեր վերջին պատասխանի մեջ, բայց այդ ինչ միտք ունի մանրամասն ձևով։ Կարող եք դրա մասին մեկ էլ ավել խոսակ։ Շատ լավ։ Ասեմ, զսպողությունը կապ ունի համ դիվանագիտական խնդիրների հետ կապված եւ նույն ժամանակ տարածաշրջանի բոլոր ամբողջային անվտանգության կառույցների հետ կապված, ճարտարապետության հետ կապված։ Օրինակ բանակցությունների ոլորտում, երբ որ ուժերը, որ բանակցում են, հավասար ուժեր չեն, այնտեղ արդեն դիրքավորությունները տարբերվում է, այնտեղ ասենք մոտեցումները տարբերվում են եւ երբ որ անհավասարություն կա, բանակցությունների process-ը տարբերվում է։ Այն երկիրը, որ ունում է զսպողության կարողություն,
այդ երկրի դիրքերը փոխվում է եւ տարբերվում է բանակցությունների process-ի մեջ։ Սա մի փոքր հասարակօրինակ է։ Ինչն է հետեւյալը։ Երբ որ մի երկիր չունենում հստակ զսպողության կարողություններ, նրա այդ երկրի ազդեցությունը նվազում է եւ կլինի միջազգային, ասենք, կառույցների մեջ, եթե մասնակցում է, կլինի բանակցությունների մեջ եւ կլինի տարաշրջանի, ասենք, մասնակցելու հետ կապված տարբեր կառույցների մեջ։ Նվազում է եւ զսպողությունը որպեսի կոնցեպտ, որպեսի իրականություն, դա շատ մեծ դեր է տանում։ Երբ որ նայում ենք, ասենք, աշխարհով մեկ տարբեր երկրների դրանց մոտեցում, եթե շատ են զինվում, ատոմային զենքեր են ձեռք բերում, դրանց նպատակն է, որ ունենան զսպողային կարողություն, որտեղ շատ մեծ դեր է տանում տարբեր խնդիրների հետ կապված։ Սա համար առաջին խնդիրն է, որ մենք քննարկում ենք։ Երկար ժամանակ նորից եմ ասում, Հայաստանը չի ունեցել զսպողության դոկտրին, ռազմավարություն, որովհետև մեր անվտանգության ճարտարապետությունը կախված է եղել ուրիշ երկրից։ Այսինքն որ հասկացողության ենք եկել, անվտանգության ճարտարապետության կախվածությունը ոչ ճիշտ զսպողության ճարտարապետություն է, դոկտրին է։ Եվ դրա հետևանքները բերել է մեզ այն վիճակին, որ մենք գտնվում ենք։ Առաջ գնալով այստեղ կա 3 խնդիրներ։ Ոնց ենք վերակառուցելու անվտանգության ճարտարապետությունը, ինչ դեր է տանելու զսպողության կարողությունները եւ դա ինչ դեր է տանել նույն ժամանակ դիվանագիտական ոլորտում։ Կարող եմ ասել, որ ներկա պահին դիվանագիտական ոլորտում մենք կարողացել ենք օգտագործել, սա ժամանակավոր լուծում է, բայց կարողացել ենք օգտագործել տարբեր կառույցներ, տարբեր հարաբերություններ, որ մի ձևի, մի մակարդակի կարողանանք զսպենք Ադրբեջանի ագրեսիան։ Նորից սա սահմանափակված է, աբսոլյուտ չէ, բայց նորից մի մոտեցում է։ Բայց ինչ որ պատկանում է մյուս ոլորտներին, զինվածության հետ կապված, ռազմական հզորության հետ կապված, հիբրիդային պատրաստության հետ կապված, այդ process-ները շարունակվում է։ Բայց ինչին են գալի, միայն զենք գնելով կամ ասենք կարողանալով ունենալ այն մակարդակի զենքեր, որ Ադրբեջանը ունի, կամ մոտիկանանք այդ մակարդակի զենքերի ու այդ դրանով համոզվենք, որ մենք ունենք բավարար զսպողության կարողություն, դա ճիշտ մոտեցում չէ։ Եթե հիշենք 16 թվին, երբ որ Իսկանդեր համակարգը բերեցինք Հայաստան, մենք բոլորս համոզված էինք, որ սա բավարար զսպողության ուժեր, զենքեր, նոր դոկտրիներ եւ այլն։ Դա պարզվեց, ոչ ճիշտ մոտեցում էր, որոշում էր եւ այլն եւ այլն։ Այսինքն պետք է հասկանանք, որ զսպողության ճարտարապետությունը դոկտրինը շատ բարդ է, բազմաթիվ է ու միայն հիմնված չի զենքի որակի հետ կապված, բայց պետք է երկիր ունենա շատ լայն եւ կոմպլեքս ճարտարապետություն։ Շատ մերսի, պրոֆեսոր Օհանյան, դուք եկան մասին խոսեք։ Sure. I mean, I fully agree. I rarely disagree with Nerses, but I'm hoping I'll push back a little bit on the notion of deterrence. I actually like your translation of the deterrence in Armenian, Zespel, which, if you translate it back to English, comes to containment, which I think is a much better term, I would argue, in explaining and understanding security than deterrence. Deterrence, deterrence to me, I think, is works until it doesn't. And I would say that deterrence has beauty is in the eyes of the beholder. And the reason that I say this is that with the failure of Russia to provide Armenia support over its international borders, on the one hand, definitely, I mean, with the high cost, we've learned that the deterrence, that security architecture failed Armenia. But at the same time, I also am not convinced that the relative stability, if we could call it that, existed because of the Russian deterrence of that security architecture, or perhaps because of the oil prices fluctuations that have kept Azerbaijan at bay. There are some studies that do indicate that certain oil-producing countries that are actually short in reserves are more likely to start wars than others that have
rich in endowments. So that's a little bit on deterrence, but I fully agree that thinking about deterrence in terms of military technology is limiting. It can also be dangerous. There are quantitative studies that do demonstrate that arms race eventually does produce war. So it does have that effect, especially for small states, that is dangerous. So deterrence, understood traditionally, I agree with you, Nerses, we definitely need that. Let's look at Taiwan, who also is in a somewhat similar situation as in Armenia, and people are talking about a porcupine policy for Taiwan, essentially arming Taiwan to the teeth. But even that might not be a guarantee, which is why I do think for countries like Armenia, small states, deterrence, the search for deterrence needs to be unfolded with a hard think of regional order building from below, which might mean for Armenia to actively, proactively creating as many diplomatic spaces of engagement with Azerbaijan as possible. It is crucial to drag that regime into the negotiation table and keep him there. Շատ մերսի պրոֆեսոր Օհանյան։ Հիմա պարոն Arzumanian, ձեզանից հարց ունեմ։ Հայաստանում շատ խոսած չունկա, ասես հասարակությունից մինչև մտավորականները, մինչև քաղաքական գործիչները կայսերական ռեժիմի ստեղծելու մասին, անգլերենով կոչվում է Garrison State, եւ ում դրա մասին դուք բազմաթիվ հոդվածներ ունեք, կարաք դրա մասին խոսակ։ Որպես ինչպես են կարող այդ բանը Garrison State-ը ինչ են ասում կառուցենք, կայսերական մի բան է։ Ավելի շուտ ոչ թե Garrison State պիտի խոսակ, ուղղակի ասել են մասնակիցները, որ հայկական անվտանգության եւ պաշտպանության համակարգը չես կարող կառուցել միայն military, միայն զինված ուժերի վրա։ Եվ այստեղ մոտեցումները, երբ փոքր երկիրը ստիպված է չեզոքացնել մեծ երկրի, դառնում է ուրիշ խնդիր։ Դες նորից եմ կրկնում, մեզ համար հիմնական խնդրեմը ոչ թե Ադրբեջանն է։ Հայաստանը այս վիճակում որ այսօր կա, կարողանա զսպել Ադրբեջանի։ Խնդրեմը այն է, որ Հայաստանը պիտի զսպի Ադրբեջանի, որի մեջքին կանգնած է ռուս-թուրքական դաշինքը, ռեգիոնալ եւ աշխարհակաղակական կենտրոններ։ Եվ դա փոխում է մասշտաբը։ Մենք կարծրացել ենք մենք դոկտրինա 30 տարվա ընթացքում ես համաձայն եմ պարոն պրոֆեսորից հիմներով ռուսական անվտանգության համակարգի տարածաշրջանային այդ ամենը չաշխատեց բերեց անգլիացիությունի որը մենք ունենք եւ հիմա պետք է կառուցես ուրիշ մոտեցում եւ փառքասո աշխարհում կան մոտեցումներ եւ փոքր երկիրը կարողանում է զսպել մեծ երկրների ուժային կենտրոնների հարձակումից այդ փորձ ունի հյուսիսային Եվրոպայի երկրները Ֆինլանդիան, Շվեդիան, Նորվեգիան, Իսրայելը, Թայվանը Սինգապուրը, դրանք բոլորը դրել են եւ լուծել են այդ խնդիրը, երբ դու կարողանում ես զսպել մեծ երկրներից, անհամեմետ մեծ երկրներից ներխուժել քո երկիրը։ Եվ ուղղակի պետք է անցնել համապարփակ մոտեցում։ Այդ բոլոր գաղափարները ձևավորված են երկրում, աշխարհում որպես comprehensive approach to defense and security։ Այդ մոտեցումները կա, բայց պետք է ուղղակի այդ մոտեցումները ադապտացնես Հայաստանին, ադապտացնես հայկական անվտանգության միջավայրի։ Դա դժվար խնդիր է եւ որովհետեւ այդ մոտեցումները ի սկզբանե խոսում են նրա մասին, որ դու չես կարող այդտեղ կոպի-պաստով աշխատես։ Դու պիտի կառուցես քո համակարգը, քեզ վրա, քո մշակույթի, քո մոտեցումների վրա։ Եվ հիմնական մոտեցում այդ կառուցման, որ այդ աշխատանքների մեջ դու մտցնում ես ոչ թե միայն պետական մարմինները, ինստիտուշնները, որը պետք է լուծեն անվտանգության խնդիրները, բայց ողջ հասարակության ներուժը։ Պայմանավորական, եթե ասենք, եթե պետական մարմինները դա ժողովրդի 5%-ն է ներուժի, իսկ 95%-ը դա հասարակությունն է, մնացած կայսրությունն է եւ այլն, դու պետք է փորձես կառուցես քո համակարգը հիմնելով ողջ ժողովրդի ներուժի վրա։ Բայց այստեղ իհարկե եթե տենց ես մոտենում կարող է վախ առաջանալ դու չես տանում միլիտարիզացված պետություն, միլիտարիզացված հասարակություն եւ համակարգեր։ Իմ կարծիքով չէ, եթե դու հասկանում ես, որ դու փոխում ես քո մտածումը
քո անվտանգության կառուցման եւ ամեն մարդ, ամեն մարմին, ամեն ինստիտուշն պիտի ունենա իր աշխատանքը, իր դերը ընդհանուր համապարփակ անվտանգության համակարգի մեջ, դու ստանում ես հնարավորություն դուրս գալ միլիտարիզացիայի ճանապարհից, որովհետեւ եթե դու հիմնես միայն ռազմական ուժի, միայն պետական մարմինների վրա, դու ստիպված կլինես այդ մարմինների դառնես տոտալ, ստացես տոտալ։ Իսկ տոտալիզացիայից դու կգաս միլիտարիզեյշնի, բայց համապարփակ մոտեցումը տալիս է հնարավորություն պահպանելով հասարակության բազմությունը կառուցել եւ գտնել ամեն մեկի տեղը նոր համակարգի մեջ։ Եվ ստեղ ավելի շուտ դառնում է մտածելակերպի փոփոխություն, մշակույթի փոփոխություն, ոնց ես դու կառուցում անվտանգությունը եւ պաշտպանությունը։ Դու չես outsourcing չես անում ճակետներով այդ ֆունկցիաները միայն պետության, բայց վերցնում ես քեզ վրա կոմոտեցումը եւ դարձնում ես դրա համար հնարավորություններ, երբ կառուցում ես դեմոկրատիկ քաղաքացիական հասարակություն, որովհետեւ այն վիճակում, որ այսօր գտնվում է Հայաստանը, իմ խորն համոզմանք, միայն դեմոկրատիկ եւ քաղաքացիական հասարակությունը եւ պետությունը կարող է չզուգացնել տարածաշրջանային ուժային կենտրոնների միլիտարիզացիան ճանապարհը, գերմիլիտարիզացիան, բոլորը հակնում են ռազմազգեստ ճակետներով, այդ ճանապարհի վրա մենք հաջողության չենք հասնում։ Մենք պիտի դնենք, լուծենք ավելի բարդ խնդիր։ Եվ լուծելով այդ խնդիրը փոխում ես եւ քո դոկտրինան, եւ քո մշակույթը ռազմական, եւ նաեւ սկսում ես փոխել քաղաքացիություն, բայց եթե հիշենք, որ հայ ժողովուրդը դա գլոբալ երևույթ է եւ քո ժողովրդի 80%-ը պետականությունից դուրս է, դա նշանակում է սկսում է փոխել եւ սփյուռքը։ Սփյուռքը պետք է ունենա իր ներմուծությունը եւ տեղը նման համակարգում եւ դու պիտի դուրս գաս միայն պետական քո սահմաններից եւ նայես խնդիրների ամբողջականության մեջ համապարփակ։ Եվ դա դժվար մոտեցում է, որովհետեւ նորից եմ կրկնում, դա նշանակում է լրիվ ուրիշ մոտեցում։ Այն հետ սովետական մոտեցումները ռազմական անվտանգության համակարգերի կառուցման պիտի հետ դնենք եւ սկսենք ուսումնասիրել ուրիշ պետությունների, որը եղել են հաջողական։ Հյուսիսային Եվրոպան, նորից կգնեմ Եվրոպայում, Ավստրիան, Իսրայելը, Ասիայում, Թայվանը, Սինգապուրը եւ այլ։ Մենք այդ հնարավորությունը ունենք եւ համոզված եմ այդ ճանապարհի վրա մենք կարող ենք ունենալ համակարգ, որը կչեզոքացնի Թուրքիայի եւ մնացածներին։ Բացի դրանից, որ չեզոքացումը չի աշխատում եւ քո ռազմավարությունը չի աշխատում, դու պատրաստ կլինես մտնես ռազմական գործողությունների։ То есть Հայաստանի վիճակը անվտանգության միջավայրն անով է տարբերվում դժվար, որ մենք իրավունք չունենք չտեսնել այն վիճակը եւ դու չես կարողանում չեզոքացնել։ Մենք համոզված ենք, որ Ադրբեջանը չեզոքացված է, բայց հետո ստացել է ուրիշ վիճակ։ Բացի չեզոքացման ռազմավարության, դու պետք է պատրաստվես ակտիվ ռազմական գործողությունների։ Իդ ավելի դժվար խնդիր է։ Դա նշանակում է այն մոտոցները, որի մասին խոսել եմ մնացած միասնակցիները, պետք է ավելացրած լինի ավելի բարդ խնդիրներով։ Եվ այդ բարդ խնդիրները դու կարող ես լուծել միայն ողջ ժողովրդով եւ համապարփակ մոտեցումների ներքո։ Շնորհակալություն։ Շատ մերսի պարոն Arzumanian, պրոֆեսոր Kopalyan, ինչ ունեք ավելացնելու այս հարցին, այս կայսերական պետության մասին։ Sure. Eric reminded me to introduce myself, and I'm reminding Nerses to introduce himself next time he speaks. My name is Ohanyan. I'm a professor of political science at Stonehill College. I'm Richard B. Finnegan, professor of political science at Stonehill College, and a non-resident senior scholar in the Russia and Eurasia program of the Carnegie Endowment for International Peace. Just to add up to Hrachya's few comments, I wanted to sort of highlight I mentioned that Armenia needs to diversify, deepen, and divide. I did not talk about the divide, the third component in its foreign policy, and it kind of sounds insidious and kind of negative. But by divide, I mean that Armenia needs to recognize the wedges that exist within the region as well as globally. One wedge exists in Azerbaijan, that is Aliyev's sort of personalized power moving closer to Russia, which does create a wedge between Aliyev and its people, because for years Azerbaijan has been building kind of stumping up a relationship with Turkey. So that's a sort of a division that is developing there, just being aware of that. There is also a wedge, I fully agree, that Armenia needs to think of this that it is facing Turkey-Russia coordinated efforts. I fully agree with that. Simply to add that
another wedge is that both Turkey and Russia are practicing neo-imperial policies, meaning that they will try to, in the case of Russia, which the Kremlin announced, actually explained the war in very imperial terms, which actually changed all of my analysis of Russia up to that point. But both Turkey and Russia are neo-imperial players, meaning that they will try to Turkey will try to stay under the radar of the international law, but will use sort of hybrid strategies that Nerses mentioned, military operations, security zones, quote unquote, and Azerbaijan will be trying to copy and paste some of that strategy that Turkey is doing in the Middle East. The wedge that is developing is that neither the West nor even China are pursuing those kinds of policies. The West is very much a stakeholder and is working towards maintaining this rules-based world order within which norms against conquest are the most basic, border stability is most influential, and the West, if they are serious about supporting democracies, they seem to be galvanizing and coalescing, at least around protecting that norm. Even China, that still has its objective in connecting all the way to Europe. While Russia's decline is changing the whole logic of Eurasian connectivity, up until before the war in Ukraine, it's Russia-China relationship that was the defining engine of Eurasian connectivity. After the war in Ukraine, essentially Russia's leverage over that connectivity has declined, and now even China will continue to try to connect with Europe, largely to the south, but for China, again, border stability remains crucial. China is not looking for a corridor, ironically, to connect to Europe, even when we consider its issues with Taiwan and all the other issues in South China Sea. So I think that is also a wedge, that both Russia and Turkey are not playing by the same rules as China does, or even the US. So I'll just stop there. Շատ մերսի, պրոֆեսոր Օհանյան։ Մեր հարցս պրոֆեսոր Kopalyanից է։ Աշխարհը շատ ձևով հայաստանյան աշխարհը փոխվավ այդ սեպտեմբերի պատերազմից հետո, շատ ձևերով, որ կարող է ասել շատ ավելի հստակ ձևերով, քան թե 2020-ի պատերազմից հետո, որտեղ երկու բան է լավ, հիմնական առաջինը այդ ռուսական guarantee հարցը իմացանք, որ դրա այդ հարցի պատասխանը ինչ է, որ եթե այս երկրի վրա հարձակվում է լի Ռուսաստանը ինչ կանի, սովորանք, որ դրա պատասխանը ոչինչ։ Եվ երկրորդ բանը, որ է լավ, այդ ով որ խաղաղության հույս ուներ, հասկացավ, որ խաղաղությունը ռեալ բան չի, մինչև մենք իմանանք, մենք ինքներս մեզի պաշտպանենք։ Այս նոր աշխարհում պրոֆեսոր Kopalyan ինչ առավելություններ կա եւ ինչ դժվարություններ կա, որ մենք պետք է ձև ճարենք, որ այս երկիրին պաշտպանենք եւ մեր այս security հարցերը լուծենք։ Շնորհակալ եմ հարցի համար։ Երկու անգամ նկատողություն արեցին, որ ինձ չեմ ներկայացրել։ Nerses Kopalyan, ես քաղաքագիտության պրոֆեսոր եմ Միացյալ Նահանգներից, նեղ մասնագիտությունս միջազգային անվտանգությունն է, դրա համար այսքան խոսում ենք զսպողության եւ անվտանգության խնդիրներով։ Ասեմ Էրիկյան, հարցը շատ կարեւորն է, որովհետեւ ըստ ունենք 3 բարդ խնդիր։ Կա երկրների հետ կապված, կա տարածաշրջանի հետ կապված եւ կա միջազգային համակարգի հետ կապված։ Անան շատ ճիշտ է ներկայացրեց միջազգային եւ տարածքային խնդիրները։ Ես ուզում եմ ավելի ուշադրություն դարձնել մեր ոչ ճիշտ տրամաբանությունը, որը կապված է, երբ որ գալիս է մեր անվտանգության ոլորտի հետ կամ դոկտրինի հետ կապված, միշտ այն հարցն ենք տալի, որ ով է Հայաստանին երաշխավորելու։ Սա ստեղծում է կախվածության համակարգ։ Ու երբեք չես կարող ունենալ հզոր կամ ամուր անվտանգության ճարտարապետություն, երբեք չես կարող ունենալ առողջ հարաբերություն հարևան երկրների հետ, չես կարող ունենալ ազդեցություն տարածաշրջանում, եթե շարունակ քո երկրի անվտանգությունը ունի կախված եւ կախվածություն։ Սա համար առաջին խնդիրն է։
Անդեղ ուրիշ հարցեր առաջանում, Հայաստանը փոքր երկիր է, տարաշրջանը իր խնդիրներ ունի, Թուրքիան կա, Ռուսաստանի խնդիրներ կան, Պարսկաստանը կա հարավում, այսինքն ոնց է Հայաստանը հարցեր լուծելու։ Դաշինք կազմելը անվտանգության միջազգային մասշտաբով կամ տարաշրջանի հետ կապված կազմակերպություններում անդամ լինելը Այս բաները սա չի կոչվում, որ Հայաստանը չի կարող անկախ լինի, երբ որ գալիս է իր անվտանգության դոկտրինը, ռազմավարությունը կամ ճարտարապետությունը։ Այսինքն այս երկու բաները մենք պետք է անջատենք։ Մինչև Հայաստանը չկառուցի սահմանների մեջ, բայց մոտիկանա անկախ անվտանգության դոկտրին, այս խնդիրները շարունակելու են, որովհետև կախվածությունը էությամբ խնդիր է, այսինքն ոնց բացատրեմ, այն համակարգը, որ հիմնված է կախվածության վրա, ստեղծելու է անվտանգության խնդիրներ ապագայում, վստահության խնդիր է առաջանում ժամանակի մեջ, ումն համար առաջին խնդիրը կլինի տարաշրջանի հետ կապված, կլինի գլոբալ միջազգային համակարգի հետ կապված, Հայաստանը պետք է ամրացնի իր հարաբերությունները, կլինի դաշինքները կառուցում, կամ ասենք ռազմավարական հարաբերություններ ստեղծում տարբեր երկրների հետ, բայց մինչև անգլերենով ասում են dependency structure, մինչև այս կախվածության տրամաբանությունը չփոխվի, այս խնդիրները չի լուծվելու։ Շատ արագ ձև մի հատ անգլերենով բացատրեմ այս պահը։ Անայի հետ համաձայն է, I agree with Anna on this point. When we look at the international system and we look at the consistent variables that shape the domestic, regional aspects in relation to the international system, the fundamental issue is that Armenia's dependency structure contributes to its insecurity as opposed to its security. So when we try to find solutions, we have to change our modality of thinking. The overarching and continuous logic that we need a security guarantor is in essence a trap, takarte. It's a continuous trap. And so you escape that trap by denying dependency. And as Eric mentioned, after September 13th, there's an opportunity. We came to a realization, the security architecture that we had was actually void, it was non-existent. And so we have learned our lesson that dependency doesn't work. And this is why, whether we're talking about at the international systemic level, the regional level, the domestic level, we need to escape this trap of dependency. Շատ մերսի պրոֆեսոր Kopalyan, պարոն Arzumanian, մեկ քանի բառ ուզում եմ ասել։ Համաձայն եմ ասացի հետ, ուղղակի ավելացնեմ, то есть Հայաստանը, հայ ժողովուրդը connectivity եւ global պրոբլեմների հետ չունենք, մենք աշխարհում գլոբալ ներկայացություն ունենք եւ connectivity-ն ապահովելու պրոբլեմ չունենք։ Իհարկե համաձայն եմ լրիվ, որ մենք պետք է հիմնենք մեր ինքնաիշխանության վրա, sovereignty վրա, պետական եւ ազգային sovereignty վրա կառուցենք համակարգ, որը հետո դուրս կգա կապեր հաստատի աշխարհի հետ։ Եվ ինձ համար հիմնական խնդիրը, որ մենք այսօր ունենք, ոչ թե հետագայում տարածաշրջանային եւ գլոբալ անվտանգության համակարգերի մեջ մտնելն է, բայց ինքն մեր մեջ հասկանանք ոնց է կառուցվում նման համակարգը։ То есть իմ խորին համոզմանքն է, որ մենք ունենք ներքուն խնդիրներ։ Մենք ներքում տարանջատված ենք, պարակտված ենք։ Այսօր 30 տարվա ընթացքում մենք կառուցել ենք պետականություն, պետական համակարգ, որի մեջ ժողովրդի 80%-ը սփյուռքը տարանջատված էր։ Սփյուռքը եղել է ուղղակի որպես ֆոնդ եւ այլ։ Պետակաշինության մեծ աշխատանքների մեջ այդ խնդիրները դրված չէին լուծված։ Եվ եթե մենք ուզում ենք լուծել այդ խնդիրները եւ կառուցենք նոր համակարգ, այդ համակարգում մենք պետք է հաղթահարենք այդ պարակտությունները։ Արցախ, Սփյուռք, Հայաստան, անվտանգության համակարգների մեջ, համապարփակ անվտանգության համակարգի մեջ դա
այդ տարամջությունները պետք է հաղթահարենք եւ այդտեղ ունենք մեծ իներցիա արդեն ձևավորված իներցիա 30 տարվա իներցիա 100 տարվա իներցիա դարերի իներցիա եւ այստեղից մեկ մշակույթում то есть կառուցելով նոր պետակ անվտանգության համակարգ կառուցելով մենք կաղնելու ենք նաեւ մշակութային խնդիրների առաջև հայկական մշակույթի մեջ ասենք դրա համար Իմ կարծիքով մենք պիտի մտածենք եւ վերջո լուծենք այդ խնդրեմը, հասնենք այդ միասնականության, միասնական կամքի եւ մոտեցումների վիժնի խնդրեմը։ Եվ հետո այդ միասնական ուժի եւ բազիսի վրա ես անշուշտ համոզված եմ մենք կարողանանք բավականին շուտ կառուցենք համապարփակ անվտանգության համակարգը հայ ժողովրդի եւ հայկական պետականության համար։ Հիմնական խնդրեմը նորից ասեմ, մի պարակտումն է։ Միջև այս պարակտված վիճակում Հայաստանը չի կարողանալու լուծել իր անվտանգության խնդիրները։ Շնորհակալություն։ Շատ մերսի պարոն Arzumanian։ Ընձի խնդրեմ որ հայտնեմ որ հարցերը ուզում ուղարկել, խնդրում եմ Slido-ով ուղարկեք այդ QR-ի կոդը օգտվելով որ այս screen-ի վրա կա։ Հիմա մատ հարց ունեմ, ով որ մեր երեք մասնակիցներից ուզում եմ պատասխան տա։ Հայաստանում ամենից գիտենք, որ շատ լուրջ կոմպետենսի հարցեր ունենք, ամեն պետական ոլորտներում, ամեն տարբեր դեպարտամենտներում, բայց նույն ժամանակ մեր տնտեսական ոլորտում, private sector-ում շատ բարձր level-ի կոմպետենս ունենք, շատ տարբեր ձևի IT-ի տարբեր ոլորտներում, ինչպես ենք կարող այս մեր private sector-ի կոմպետենսը բերենք, որ մեր պետական կոմպետենսի level-ը բարձրացնի, մանավանդ անվտանգության հարցերի վրա, կարող ենք մտածենք այդ իմանում ենք մոդել կասրա համար, Իսրայելում շատ IT sector-ի ընկերությունները military sector-ից սկսում են, հետո են տնտեսական նորմալ ոլորտի մեջ, մենք կարող է պետք է ճիշտ հակառակն անենք, ուզում ով է, ուզում սրա մասին խոսալ։ Այստեղ իհարկե մեծ խնդրեմ է, որովհետև եթե փորձում ես կառուցել նոր անվտանգության ճարտարապետություն, իրոք այդ խնդրի առջև ես կանգնած, դու կանգնում ես երկու խնդիրների առջև։ Առաջինը, մինչև հիմա մենք գնացել ենք սովետական դոկտրինայի, սովետական ռազմական մտածելակերպի ընթացքում, եւ այսօրվա Հայաստանի անվտանգության եւ պաշտպանության համակարգը ունի սովետական ժառանգություն եւ մտածելակերպ։ Եթե փորձում ես փոխել եւ ստիպված ես փոխել turning point-ը պիտի փոխես որակավորապես կոմոտեցումները, դու պիտի լուծես արևմուտքում գտնվող մասնագետների կոմպետենցների ներբերումը Հայաստան եւ դա մեծ խնդիր է, որովհետեւ եթե սկսում ես կառուցել նման համակարգ, այստեղ խնդրեմը այնքան գումարների խնդրեմը չէ, ինչքան այդ կոմպետենցների ներգրավումը եւ այդ կոմպետենցների եւ սովետականի մտածելակերպ ունեցող համակարգերի հետ կոմպլեքս կառուցելը, դաշնակցություն կառուցելը, որ կարողանաս փոփոխություններ հանձնես։ То есть հայկական ոլորտում մենք կանգնած ենք մի քանի լուրջ խնդիրների եւ այստեղ այն փորձը, որ կա արևմուտքում երկրներում, որտեղ նման համակարգեր կառուցվել են, խիստ կարևոր է։ Եվ մենք ինչքան ես գիտեմ եւ պաշտպանության նախարարությունում եւ անվտանգության խորհրդում այդ խնդրեմը հասկանվում է, որ այն փոփոխությունները, որը պետք է անվեն Հայաստանում, բերում են անհրաժեշտության ներգրավել մասնագետներին, անվտանգության մասնագետների, պաշտպանության ոլորտի մասնագետներին, որը կօգնեն Հայաստանին այդ տրանսֆորմեյշնը կառուցենք։ Առանց նման ներգրավման մեր հայկական ներուժի ինտելեկտուալ, փորձական ներուժ մասնագետության մենք այդ խնդիրը լուծել չենք կարողանալու իմ կարծիքով։ Հայաստանի ներքո նման մասնագետները շատ ու շատ քիչ են եւ իրանք չեն կարողանալ ունենալ այն քանակը, որ կարողանան նման խնդիրներ լուծեն։ Շատ մերսի պարոն Arzumanian։ Հիմա պարոն պրոֆեսոր Ohanyan եւ Անայից հետո խնդրում եմ պրոֆեսոր Kopalyan դուք պատասխան տվեք։ I'm hoping Nerses will take up the military component of this question because he knows a lot about it. But I would like to, I really like the question, Eric, because it allows us to talk about statehood in general. And I agree with Hrachya's comments. I think public-private partnerships as a method of governance in general is something that we have to learn to do. It's a key component of modernizing our administrative state. Assuming that the government will be able to do everything is unrealistic. And public-private partnership
could mean the working of the government with the civil society, working of the government with the private sector. Of course, there are risks in building these types of partnerships as well, but I think learning to do it right in all issue areas is really essential. I mean, the previous panel is a really wonderful example of the role of civil society in the sphere of education, for example. My children, for example, went through co-op as an intern, and they just emerged completely transformed. So in that respect, understanding how to bolster the state through critical, meaningful engagement with sectors outside of the government is essential, and this applies to the security sector. I will stop here and let Nerses take up the security component. Thank you, Anna John. Այստեղ երկու խնդիր կա, որ շատ կարևոր է քննարկենք։ Առաջինը ինչ որ պատկանում այս խնդրի հետ կապված, դա ինստիտուցիաների բարի փոխումների խնդիրն է։ Նայեք, երբ որ խոսում ենք competence, կարողություն, capacity building, մինչև չունենանք առողջ եւ զարգացած ինստիտուցիաներ, այս ծրագիրների իրականացումը շատ դժվար է լինելու իրականացնենք, որովհետեւ բոլորս գործեկցել ենք, կնի private եւ public, բոլորս գործեկցել ենք կառավարման ինստիտուցիաների միջոցով։ Դրա համար բարի փոխումները ինստիտուցիաների որակը շատ կարևոր է։ Երկար ժամանակ անվտանգության ոլորտում բարի փոխումներ կամ առաջադիմում շատ դժվար է եղել ունենանք կամ կարողանանք հարաբերություն ստեղծենք private public sector-ի հետ կապված, որովհետև նա եղել է փակ համակարգ։ Դա ինստիտուցիայի կառուցից է գալի, դա գալիս է սովետական ժառանգություն է, դա մի խնդիրն է։ Երկրորդը, մենք ունենք մշակույթի խնդիր։ Այսինքն մեր քաղաքական մշակույթը մի քիչ անսովոր է կապել հանրային պետականը եւ private անձնականը այս անջատումը մշակույթի մեջ խնդիրներ է ստեղծում երբ որ փորձում են գործակցել երկուսի իրար հետ կապել մինչև ինստիտուցիաների բարի փոխումները զարգացումը չհասնի այն մակարդակի որ թույլ է տալու գործակցենք այն որակի մասնագետների հետ էքսպերտների հետ որ դրսից բերենք process-ը շատ դանդաղ է լինելու բայց ոնց որ Hrachyan ասեց առաջադիմում կա բարի փոխում կա ու գիտակցություն կա նամանավանդ անվտանգության ոլորտում պաշտպանության նախարարությունում օրինակ որ ոնց վիճակը որ կա դա այնպես չի կարող շարունակվի Եվ կամաց բացվում է այդ փակ համակարգը բայց մի ուրիշ բան է դա շատ կարևոր այստեղ նշել մշակույթ փոխելը ժամանակ է տևում դա ամենադժվար բաներից մեկն է եւ պետք է հասկանանք որ այդ process-ները հեռանկար process-ներ են յուրաքանչյուր երկրների օրինակ եթե նայենք հագին այստեղ հետազոտական փաստեր կա 10-ից 15 տարի է տևում մինիմալ ինստիտուցիաների մշակույթի փոփոխությունները Հայաստանը ահագին առաջադիմել է բայց այս process շարունակվելու է եւ մինչեւ այս խնդիրները հստակ ձևի չլուծենք չառաջադիմենք մի քիչ դանդաղ լինելու ամբողջական համակարգը փոխելը Շատ մերսի։ Հիմա անցնելու ենք ժողովրդի հարցերին, առաջի հարցը ձեզ համար պրոֆեսոր Ohanyan։ Ասում խոսում ենք որպես խաղաղության աջենդա, խաղաղության ծրագիրը, բայց խաղաղության ծրագիրը ինչքան ռեալ է, երբ որ մեր հիմնական թշնամին էթնիկ զտումների մասին է խոսում շատ բարձ, ցեղասպանության մասին է խոսում բարձ, ինչքան ռեալ բան է այդ խաղաղության աջենդան ծրագիրը, երբ որ այդտենց ռեժիմ ունենք Բաքուում, որ խաղաղության մեջ հետաքրքրություն չունի Շատ կարևոր հարց, an excellent question. I'm very sorry I'm speaking in English because my professional Armenian is clunky. I do understand that Azerbaijani society has been closed, has been feeding on a daily dose of Armenophobia. As a mother, it's just tough for me to see how children are being brainwashed in hatred. But I do still think that a peace agenda is crucial to move forward. I think the lack of separation, total separation between societies, it is this separation that allows that type of rhetoric to take hold inside that society.
it is, and that is exactly what Aliyev is working towards in preventing the regional unblocking that is on the agreement, even though, again, Azerbaijani people would benefit from a transparent, open, regional, stable regional order. Now, in terms of peace is a strategy, essentially. We tend to think of peace as something idealistic, something lofty. It's a very hardcore security strategy. And when thinking about Azerbaijani society, I would actually say that Armenia's diplomacy has to go on the defensive and start thinking about public diplomacy in reaching out the Azerbaijani society. Because that society has been feeding on Armenophobia, that is a necessary instrument for Azerbaijani state to maintain its personalized patrimonial authoritarianism, which essentially does not allow a big chunk of the society to benefit from the state. This is actually economic studies who demonstrate that societies that are not contract intensive, meaning that very small groups benefit from the society, tend to be more nationalistic in order to keep the rest of the society quiet. So in that context, figuring out a way to identifying stakeholders of engagement. They are beneficiaries from openness. The stakes of war should be expensive for that society. Right now, it's not, because the Azerbaijani society does not have much of the productive sector, right? But that will be changing. So simply to stop here to say that yes, precisely because it's an Armenophobic society, continuous engagement is necessary. And because it's an authoritarian society, we really don't know what segments are quieted, if this last attack was not popular in Azerbaijan. So I think thinking about engagement and thinking about how to unblock the region, what it means in real terms is really critical. Շատ մերսի պրոֆեսոր Օհանյան։ Մեր հաց Մոսկվայից ակալի, ասում է ռեսուրսների հարցը, ասում է եթե խոսում ենք, որ այդ ռազմական ռեֆորմները, պաշտպանության ռեֆորմները մեր որտեղից են ռեսուրսները ճարելու, որ այդ փոփոխությունները, որ պետք է ռեֆորմները պետք է իմանանք անենք։ Ռեսուրսների խնդիրը դա երկրորդական է ներեցեք։ Հիմնական խնդիրն է, որ դու հասկանաս, որ դու պիտի փոփոխությունների հասնես առաջինը։ Երկրորդը ես ուրախ եմ, որ մնացած մասնակիցները խոսացել են, որ այստեղ կա եւ մշակութային խնդրեմ, եւ ինստիտուցիոնալ խնդիրներ, եւ կոստաֆի խնդրեմ, որը այսօր ունես։ Այդ ֆոնի վրա ռեսուրսների խնդրեմը իմ կարծիքով 5-10%-ն են կազմում։ Մնացած 90%-ը մենք որպես ժողովուրդ դեռ չենք մշակել։ Դրա համար խոսել ռեսուրսների մասին մի քիչ շուտ է։ Մենք պիտի հասկանանք ոնց է փոխում մեր համակարգը, անվտանգության համակարգը, ինչ վիժնի ներքո, ինչ ստրատեգիի ներքո, եւ այդ ժամանակ մենք կլուծենք ռեսուրսների խնդրեմը։ Հայ ժողովուրդը լինելով գլոբալ ունի ունակություններ, ունի կոմպետենցիաներ նման համակարգ կառուցելու, իսկ նման բարդ համակարգներ կառուցելու մեջ իմ կարծիքով անձնական ներուժի խնդրեմը, ինտելեկտուալ ներուժի խնդրեմը խիստ կարևոր է։ Փառք Աստծո արդեն 20 տարի չի, ինդուստրիալ տարի չի, 21 տարի իրոք ինտելեկտուալ եւ առաջատար տեխնոլոգիաների եւ մոտեցումների դարի եւ ռեսուրսների խնդրեմը հին մոտեցման, հին հասկացողության մեջ ինքան մեծ գործեմ չի, այդ խնդիրները կարելի է լուծել։ Ավելի դժվար է ունենալ եւ մշակել այդ գաղափարից հասնել դոկտրինայից հասկանալ ինչ փոփոխություններ, տրանսֆորմեյշններ պիտի տեղի ունենան քո ինստիտուտների մեջ, այդ տրանսֆորմեյշնի ստրատեգիան պիտի ունենաս, եւ այդ միջին ճանապարհը անցնես, դու կհասկանաս ինչ ռեսուրսները քեզ պետք։ Այդ առաջի խնդրեմը։ Երկրորդը դու իրավունք չունես սпасել երբ եւ վերևից այդ ամեն ինչը ձևավորվելու եւ ստիպված ես ներքևից bottom up սկսել այդ աշխատանքները։ Եվ երկու process-ը իր հետ միջամտելով, իրար առաջ գնալով փորձենք հասնել հաջողության, որովհետև ցավոք սրտի մենք կորցրել ենք 30 տարի եւ հիմա ստիպված ենք շատ շուտ, շատ քիչ ժամանակներում լուծել այն խնդիրները, որը պիտի լուծեն generation-ի ընթացքում։ Համաձայն եմ պարոն Օհանյանի հետ, որտեղ generational խնդիրներ է, բայց այդ generation-ները մենք կորցրել ենք։ Այդ 30 տարին կորցրել ենք եւ հիմա պիտի լուծենք ավելի դժվար խնդիրներ։
Եվ այդ խնդրի դժվարությունը երբ մենք հասկանանք եւ կարողանանք synchronization-ի կամ synchronization-ի հասնենք հայ ժողովրդի ներքո, իմ կարծիքով մենք կարողանանք գտնել բոլոր անհրաժեշտ ռեսուրսները։ Ցավոք սրտի Հայաստանը 21 դարում փոքր երկիր է, ընդամենը 3 միլիոն է, եւ նման համակարգը կառուցելու համար մենք ռեսուրսներ կգտնենք։ Վերջացնելով նորից ինձ համար խիստ կարևոր է որ մենք հասկանանք մշակութային փոփոխությունները, անվտանգության հարցերը, մշակույթի խնդիրները, քաղաքական մշակույթի փոփոխությունները, հասարակության եւ պետության հարաբերությունների փոփոխությունների անհրաժեշտությունը, որից գալիս է պետական ինստիտուշնների հարաբերությունները հասարակության ժողովրդի անգամ եւ հետո այդ հասկացողությունների հիման վրա որպես բազիս սկսել ձևավորել նոր անվտանգության եւ պաշտպանության համակարգ։ Եվ ի սկզբանե հասկանալով, որ դա կլինի որակյալ փոփոխություններ, սկզբունքային փոփոխություններ, որտեղ դու իրավունք եւ հնարավորություն ունես հիմնվես այն ժառանգության վրա, որ ունեցել ես հետ սովետական Հայաստանի կառուցված ինստիտուշնների եւ մոտեցումների ներքո ցավոք սրտի։ 30 տարի կորցված է եւ հիմա 1-2 տարվա ընթացքում այդ turning point-ը փոփոխությունները մենք պետք է կարողանանք անենք։ Երբ կարողանանք փոխվել ներսում ինտելեկտում, ես համոզված եմ մենք կգանք համաձայնության եւ կգտնենք ռեսուրսներ։ Շատ մերսի պարոն Arzumanian, պրոֆեսոր Kopalyan ես հարցեց համարը, ասում հիմա ապրում ենք global information-ի ժամանակներում աշխարհում, որ global media-ն շատ կարևոր է եւ այդ շատ բարձ կարող ենք ասենք որ այդ դաշտում մենք չենք հաղթել վերջի 30 տարվա մեջ ինչ պետք է անենք որ իմանանք այդ global information-ի պատերազմը այդ պայքարի մեջ հաղթենք Շատ կարևոր հարց է ես երեք հոդված էի գրել EVN report-ի մեջ քննարկում ենք այս խնդիրը այսինքն այս ինֆորմացիայի պատերազմը դա պատկանում է Ադրբեջանի լայնածավալ ու շատ լավ կառուցած հիբրիդային դոկտրինի մեջ երբ որ իրանք այսինքն մի բան պետք է անեն կամ մի բան որ լինելու է իրանք արդեն պատրաստված են իրանք բոլոր դեսպանատուները տեղեկացված են իրանք ծրագիր ունեն իրանք մշակել են ծրագիրը եւ հարձակվում են Սա շատ բարձր մակարդակի կազմակերպչական կարողություն է իրանց տվել եւ իրանք կարողացել են այս միջազգային ինֆորմացիայի կոնֆլիկտը պատերազմը հաղթահարեն մինչև վերջերս ոնց են կարող դրա դեմ պայքարել դրա համար ես մի քիչ առաջ խոսում էի Հայաստանը պետք է կառուցի իր հիբրիդային ռազմավարությունը, որի մեջ մտնում է ինֆորմացիայի պատերազմը, information warfare։ Եվ սա շատ լայնածավալ process է ու ամենակարևոր խնդիրը գիտեք որն է, որ երբ որ Ադրբեջանը կառուցում էր իրենց հիբրիդային դոկտրինը եւ իրենք կառուցում են իրենց ինֆորմացիայի պատերազմային դոկտրինը, իրանք մեր սպյուրքին հաշվի առան։ Իրենք պատրաստ էին, որ գիտակցում էին իրենց ծրագրերի մեջ կա, որ ոնց պետք է պայքարեն սպյուրքի դեմ, ոնց պետք է պայքարեն սպյուրքի ռեսուրսների դեմ։ Եվ այսինքն իրանք ավելի առողջ հեռանկար ունեցել, քան թե մենք։ Ներկա պահին մենք պետք է ավելի խորը ձևի հասկանանք իրենց ինֆորմացիայի պատերազմային դոկտրինը ոնց է կառուցված, որ ճիշտ քայլերի դիմենք եւ կարողանանք մենք կառուցենք հակա քայլեր, որ կարողանանք մրցել։ Դա առաջինն է։ Երկրորդը ունենք մենք ներկա պահին մի առավելություն, որը կապված է Հայաստանի ժողովրդավարության հետ կապված, որպեսզի ժողովրդավարական երկիր, եւ ունենք մի իրավիճակ, որ 2020 թվականի պատերազմից հետո միջազգային համայնքը գիտակցում է, որ Հայաստանը ինչ տեսակի երկիր է եւ Ադրբեջանը ինչ տեսակի երկիր է։ Այսինքն մինչև 2020 թիվը տրամաբանություն քիչ տարբեր էր ու Ադրբեջանը կարում էր այն մտքերը, բովանդական հասկացությունները, անգլերեն ասում են narrative, այո, narrative-ը մշակելը կարող էր դա անել։ Կամաց դա փոխվում է, բայց հարցը հետեւյալն է. Հայաստանը ինչ քայլերի է դիմում,
որ կարողանանք առողջ ձևի պայքարենք Ադրբեջանի դեմ եւ այն շատ հզոր հիբրիդային կառույցը, որ իրենք ունեն։ Այս երկուսը իրար հետ կարողանանք կապենք ու սկսենք ճիշտ ձևի մոտիկանալ, պատասխաններ կգտնենք այդ հարցին։ Ներկա պահին սա աշխատանք գնում է, բայց մենք չունենք լայն ռազմավարություն, չունենք դոկտրին, որ մեզի կարողանալի է ուղեկցի ոնց պայքարենք այս միջազգային ինֆորմացիայի պատերազմը, որ Ադրբեջանը հայտարարել է բոլոր, միայն Հայաստանի Հանրապետության չէ, բայց բոլոր հայության դեմ։ Շատ մերսի պրոֆեսոր Kopalyan։ Պրոֆեսոր Ohanyan, այս հարցը ձեզ համար է։ Հարցը ասում է, որ պարզա սեպտեմբեր 13-ից հետո, որ Ռուսաստանը որոշ չափով, որ լրիվ իր դիրքը կորցնում է այս Կովկասյան ցաղամասում, հարցն այն է, որ ով է այդ տեղը վերցնելու եւ արևմուտքը ինչա կարող է Հայաստանին տրափոխարինելու, եթե դեպի Western կողմն ենք ետում քաղաքական մեր սիստեմների մեջ։ I'm going to pretend I know the answer to this question. The question was, Russia is losing power and influence in the South Caucasus and whether that vacuum will be filled by the West. I think on the one hand, I do agree that Russia is losing influence over South Caucasus. And I already mentioned that it lost its leverage over Eurasian connectivity, is much, much weaker relative to China. I also would like to add that what we're witnessing right now, we're at a very specific moment, and not just Armenia, but the post-Soviet states, if that concept even applies now, there is an imperial decline that is happening between Russia and its neighboring statehoods. And I don't mean here this like a derogatory term, simply that method, that form of engagement with the post-Soviet states is shifting, meaning that the post-Soviet states have an opportunity to renegotiate their terms of engagement with Russia. These processes are somewhat expected. Imperial collapse and the disintegration, and for example, between European powers and the overseas former colonies, obviously was much easier to do because they were not contiguous, they're far. But here in the context of Russia, all the states are very clear. That does not mean that Armenia needs to cut its ties from Russia. You can't cheat geography, and we don't know yet what will be happening with Russia, and Russia remains still an important country. But as to and by the way, we should also start thinking about Russia and its relationship in Eurasia from the perspective of the climate change. This is a new area that I'm starting to learn about, but the impact of the climate change on Russia's permafrost melting, agricultural capacity, oil revenues are all headed in a negative trends, and this was before the war in Ukraine, which only accelerated these processes. One clear advantage that Russia will get would be the melting of the Arctic, which is melting at much faster rates than the rest of the world, which opens navigation for China to connect to Europe. Obviously, China does have issues of connectivity. What does this mean for South Caucasus? On the one hand, yes, Russia is declining, but at the same time, I'm not sure that the West will be filling the gap. I think the West, United States in particular, seems to be intent on protecting the norms against conquest, border stability, and that's very important for small states, including particularly Armenia. Because the West or China right now, no one is at this point, fortunately or not, is not engaged in doing the type of big order building that took place after World War II. Where we seem to be headed is sort of transactional, ad hoc, crisis management mode. Whether Russia's decline, I'm not sure, again, that Russia's decline will be filled by US presence, or the West is eager to come in. US has been preoccupied with its pivot to Asia.
So it's US-China competition that will be shaping the competition over Eurasia. And I don't think if the United States has been even trying to come out of the Middle East, leaving its allies to try to figure out essentially the Abraham Accord with Israel forming relationship with some of its former foes. So I guess what I'm saying is that yes, South Caucasus is in a period of flux. It's weakening Russia, interested West, curious and interested Iran. India is an important player, and it doesn't even look like India is pushed to pick a side. Every country right now is pushed to pick a side. And very few countries are willing to do that. Much of the developing world does not want to be dragged into a new Cold War. So India is emerging an important power. I think where we're headed is into this period of multipolarity. You have India, China, Russia, the West, much weaker West, and of course Europe is emerging as political Europe, sending signals that will be much more vocal, much more active, perhaps much more militarized, which again takes me to my earlier point. This is an opportunity for small states to take ownership over their region. I understand Azerbaijan right now is the sick man of the region, I would argue. Azerbaijani deep authoritarianism, declining oil revenues, is the biggest roadblock against regional resilience in the South Caucasus. And I just published a book on this that came out with Stanford University Press titled The Neighborhood Effect, The Imperial Roots of Regional Fracture in Eurasia. Looking at this question historically, I do think this is an opportunity for South Caucasus to cohere, to come out of its fractured state, and Armenia stands to benefit from it. Losing this opportunity will be risky, I'm afraid. Շատ մերսի պրոֆեսոր Օհանյան, պարոն Arzumanian, ես խոցեցես համարը եւ Պասկաստան ենք ապնի։ Ասում եմ Պասկաստանը այս պահին ինչքան ռեալ պարտներ է Հայաստանին security հարցերի վրա։ Հիմա մենք որ այդ երկրի հիմա շատ դժվար օրեր անցկացնում են իրանց այդ քաղաքական հարցերով, internal հարցերով։ So էտա Իրանի հարցը շատ դժվար է։ Իրանը որպես իրականություն, բարդ իրականություն է եւ մեր հարաբերությունները կառուցելով Իրանի հետ երևի մի քանի շերտերի վրա պետք է աշխատենք։ Անվտանգության շերտում երևի կարող եք ինչ-որ համագործակցություն ունենալ ընդհանուր սպառնալիքների առջև կանգնած եւ սպառնալիքը նարել ոչ թե արևմուտքը մնացած երկրները, բայց Թուրքիայի որպես նոր կայսրություն ցանկությունները գործել ներխուժում մինչև կենտրոնական Ասիա եւ այլ, այդ ճանապարհների կարող եք օգտագործել։ Բայց իմ կարծիքով մենք պետք չէ մեծ հույսեր կառուցենք կապել Իրանի հետ անվտանգության ցետքի հարցերի շուրջ։ Մենք ունենք աշխարհակահաղական ոլորտում հնարավորություն կառուցել լավ կապեր, կոմունիկացիոն կապեր, բայց այս պարագայում, երբ մենք ունենք մի դինամիկայի, որի մասին խոսել է Տիկին Օհանյանը, մեր environment-ում եւ տարածաշրջանում եւ աշխարհում, ես մտածում եմ, որ մենք պետք է ավելի շատ աշխատենք Հնդկաստանի հետ եւ Արևմուտքի հետ անվտանգության հարցերով, որովհետեւ ի վերջո մենք գալու ենք նաեւ գաղափարական տարանջատումների մեջ եւ պիտի ընտրես ավտորիտար մոտեցման եւ դեմոկրատիկ, ասենք, տենց բևեռների մասին, որը ձևավորվում են աշխարհում։ Եվ իմ կարծիքով Հայաստանի համար ավելի ճիշտ ճանապարհ է աշխատել այն ուժային եւ աշխարհակահաղական կենտրոնների հետ, որոնք նմանատիպ են նայում աշխարհին։ Իրանը մնալու է ավտորիտար երկիր, Իրանը մնում է թեոկրատիա, եւ լինելով թեոկրատիա, այնտեղ միշտ խնդիրներ առաջանալու անվտանգության եւ աշխարհակահաղական շահերից եւ շահերից, որը ելնում են կրոնական եւ ուրիշ մոտեցումներից։ Երկու նարատիվներ են, երկու մոտեցումներ են։ Եվ պարտադիր չէ, որ աշխարհակահաղական եւ անվտանգության արգումենտները հաղթեն Իրանում։ Իրանում կարող է հաղթել թեոկրատիկ իսլամական մոտեցումները։ Եվ այդ ժամանակ Իրանը կմնա չեզոք, ոնց Իրանը մնացել է 2020 թվականին չեզոք։ Եթե ելնես տարածաշրջանային աշխարհակահաղական շահերից, Իրանը չպիտի թողածնի, որ հարավային սահմանները դառնան վտանգավոր, որի մասին այսօր իրանք բարձրագույն խոսում են, բայց իրանք չմիջամտածին process-ների մեջ, որովհետև այդ երկու օրություն իրանց մտք է եւ կմնա։
Դրա համար Իրանը այդ հարցերում այնքան է կայուն չի։ Ես գտնում եմ ավելի նպատակահարմար հիմնել ավելի կայուն արդեն ձևավորված մոտեցումներով երկրների եւ մոտեցումների վրա։ Իրանը մեր սահմանակիցն է, Իրանը մեր դարավոր հազարամյակների ընթացքում երկիր ժողովուրդը, որ այդ պիտի մնանք լավ կապեր մշակութային, տնտեսական եւ այլ, բայց անվտանգության հարցերում ես մի քիչ չեզոք կմնայի, որովհետեւ նորից եմ կրկնում, դա ոչ թե Հայաստանի մոտեցումներն է, բայց ավելի շուտ Իրանի ոչ կայուն ճակետներում երկորյակակ մոտեցումն է։ Ես չգիտեմ շիայի, շիիզմի մոտեցումները կհաղթեն, թե աշխարհակաղակական եւ անվտանգության խնդիրները Իրանում կան բևեռներ իշխանության մեջ 2020 թվականին հաղթել է այն բևեռը, որը բերեց նրան, որ մենքաժանդակություն չենք ունեցել։ Դրա համար Իրանի հետ պիտի բարենպաստ լավ պայմաններ ունենաս, բայց ճակետներում հույսերը կապես եւ փորձես կառուցել ուրիշ երկրների, մանավանդ որ հայկական դիվանագիտական քաղաքական ներուժը այքան մեծ չէ եւ ավելի ճիշտ կլինի կենտրոնանալ այն ուղղությունների վրա, որտեղ մենք կարող ենք ունենալ ավելի հստակ նվաճումներ արևմուտքում, մերձավոր արևելքում կան երկրներ, որի հետ պետք է կառուցել հարաբերություններ եւ Հնդկաստանի հետ։ Շատ մերսի, պարոն Arzumanian, պրոֆեսոր Kopalyan, ես հարցը ձեզ համար է, ուզում եմ իմանալ, որ աշխարհի ռեակցիան ինչպես տարբեր էր 20-ի պատերազմի ագրեսիան Արցախի դեմ եւ 22-ի ագրեսիան Հայաստանի դեմ եւ ինչ նշանակություն ունի այդ տարբերությունները աշխարհի ռեակցիային։ Շնորհակալ եմ հարցի համար, այո, շատ մեծ տարբերություն կար։ Միջազգային համայնքի դիրքավորոշումը մինչև 2020 թիվը, ինչ որ կախված էր Արցախի հետ կապված, միջազգային համայնքի դիրքը հետևյալն էր։ Դա պատկանում Ադրբեջանին կամ Ադրբեջանի տարածքի մեջ է մտնում եւ Ադրբեջանը ունի այն իրավունքը, որը նա օգտագործեց, որ հետ գրավի իր տարածքները։ Դա էր միջազգային համայնքի շատ հասարակ ձևով եմ ներկայացնում բնականաբար, բայց դա էր միջազգային համայնքի դիրքավորոշումը։ Այսինքն, երբ որ դրա համար 20 թվականի պատերազմը, 44 օրվա պատերազմը սկսավ, բոլորիս համար պարզ էր, որ մենք մենակ ենք։ Այսինքն միջազգային համայնքը չի կարող մեզ օգնի, որովհետև որոշումը կայացվել էր, ոնց որ կայացվել էր։ Սեպտեմբերի 13-ի դեպքերը լրիվ տարբերվեցին։ Այսինքն Ադրբեջանը հարձակվեց ինքնիշխան Հայաստանի վրա։ Երբ որ մի սուվերեն երկրի վրա հարձակում կա, դա խնդիրներ առաջանում միջազգային համայնքի համար։ Եվ այդ դինամիկան բոլորովին տարբեր էր։ Եվ դա շատ մեծ դեր տարավ, որ համոզի միջազգային համայնքին, որ Ադրբեջանը ոչ թե մտահոգված է իր տարածքները ապահովելու, Արցախի հարցը ապահովելու, բայց նա ագրեսիվ ռեժիմ է, ունի տարբեր նպատակներ։ Եվ դա շատ բաներ փոխվեց, երբ որ խոսում ենք տարբեր դեսպանների հետ, միջազգային մասնագետների հետ, այսինքն մտածելակերպը փոխվել է։ Այստեղ ուրիշ խնդիր կա։ Միջազգային համայնքը համոզված էր, որ մինչև 2020 թվականի պատերազմը, որ Հայաստանը ազնիվ ձևի չէր մասնակցում բանակցություններին։ Դա իրենց կարծիքներ որոշումներ։ Որովհետև ասում էին, որ ցկցկում եք, ստատուս քվոն եք ուզում պահպանեք եւ այլն, դուք լուծում չեք ուզում գտնեք, ազնիվ ձևի չեք մասնակցում եւ այլն։ Դա խնդիրներ ստեղծեց մեր համար, դրա համար 20 թվականի պատերազմը իրենց մոտեցումը տարբեր էր։ Հիմա իրավիճակը փոխված է։ Միջազգային համայնքը հիմա համոզված է, որ Ադրբեջանը անազնիվ ձևի է մասնակցում բանակցություններին։ Ու սկսում է խոչընդոտել process-ը, խնդիրներ է ստեղծում եւ իրենց այս բաներ, այս ագրեսիան Հայաստանի դեմ կապած, դիրքեր գրավել, հարձակումներ եւ այլն, այսինքն պարագան բոլորովին փոխված է։ Արցախի խնդիրը եւ ինքնիշխան Հայաստանի խնդիրը սա երկու տարբեր միջազգային համայնքի համար, հզոր երկրների համար երկու տարբեր խնդիրներ են։ Եվ 20 թվականից հետո փոփոխությունները տեսնում ենք։ Սեպտեմբերի 13-ը շատ բան փոխեց։ Միջազգային համայնքը ավելի առողջ ձևի հասկացավ Ադրբեջանը ինչ է ուզում անի եւ նույն ժամանակ գիտակցության եկան, որ Հայաստանը ոչ թե միայն մենակ է, այլ բայց ոնց որ հզոր երկիրները տարաշրջանում գործեկցում են Հայաստանի դեմ։
Եվ դա իրավիճակը փոխվեց եւ տեսանք ավելի ակտիվ ձևի արևմտյան աշխարհի դերը տարաշրջանում եւ Հայաստանի անվտանգության հետ կապված։ Շատ մերսի, ես կարծեմ մեր վերջի հարցը գելի, ասում է, որ ամեն մեր մասնակիցները, պանելիստները խոսում են, որ մենք նոր մոտեցում պետք ունենք security պաշտպանության հարցերի եւ պետք է մեր դոկտրինները, մոտեցումները փոխեմ եւ դրա փոփոխությունների մեջ սփյուռքի դերը ինչա կարող է լինել։ Ձեզանոց սկսենք։ Փոփոխություններ, հա, ես comprehensive defense and security համակարգի եւ comprehensive security approach իրականացնելու աշխատանքներում սփյուռքի ներդրումը ներուժը պիտի օգտագործված լինի, որովհետեւ ես խոսել եմ միջև այդ Հայաստանը, հետսովետական Հայաստանը կառուցված է սովետական ռազմական մշակույթի վրա։ Մեր սպայերը, մեր համակարգերը, անվտանգության համակարգերը բոլորը սովետական են։ Դա բնական է, մենք սովետական միությունից դուրս եք եկել, այդ transition period-ը սովետական է կառուցում։ Բայց այն մոտեցումները, որը պետք է իրականացնենք, նրանք ավելի շատ զարգացել են եւ հիմնվում են արևմուտքի մոտեցման վրա, մշակույթի վրա։ Եվ անշուշտ մենք ունենք փորձագետներ, գիտնականներ, սպայեր, որը այդ մշակույթի կրողներն են, եւ իրանց փորձը, իրանց գիտելիքները, ներուժը իմ կարծիքով պիտի սինխրոնիզացվի եւ ներբերվի Հայաստան, որ օգնե մեզ այդ ժամանակը, որ մենք ունենք շատ քիչ, արագացնենք, որովհետեւ ճիշտ եք ասել դրամատիկ որ institution transformation դա երկար ճանապարհ է, մենք պիտի փորձենք այդ ժամանակը ինչքան կարելի է շուտ սեղմել եւ այստեղ ոչ թե սփյուռքի ֆինանսական եւ մնացած նյութական ռեսուրսների կարիքն լինելով, բայց ավելի շուտ ինտելեկտուալ եւ կոմպետենցների ներուժը Այսօր ես կարող եմ ասեմ, որ Հայաստանում խիստ կարևոր անհրաժեշտություն կա հրահանգիչների ներուժը, որովհետև եթե սկսում ես կառուցել նոր անվտանգության եւ պաշտպանության համակարգ, որը հիմնում է ավելի շուտ արևմտյան վիժնի եւ դոկտրինայի վրա, դու պետք է կարողանաս ունենաս հրահանգիչներ, որը կօգնեն քեզ այդ ճանապարհով անցնել։ Ուկրաինական պատերազմում տեսնում ենք տասնյակ հազար հրահանգիչներ մտել են Ուկրաինայի, փորձում են օգնել երկրին այդ տրանսֆորմացիան կատարել ռազմական գործողությունների լայնածավալ ռազմական գործողությունների ֆոնի վրա։ Մենք պետք է կարողանանք նման աշխատանք անենք առաջ լայնածավալ ռազմական գործողությունների։ Եվ նույն ձևի կանգնած եղնել նման հարցերի շուրջ, ոնց է բերում Հայաստան նման կոմպետենցիաներ, նման գիտելիքներ։ Այն, որ ինչ այսօր ունենք, բավական չի եւ ուրիշ պետք է փոխվի։ Եվ այստեղ սփյուռքի աշխատանքը, սփյուռքի մտնում այս աշխատանքների մեջ իմ կարծիքով խիստ կարևոր է եւ հույս ունեմ եք կարողանանք դրան հասնել։ Շատ մերսի պարոն Arzumanian, Professor Ohanyan. Great question. The role of the diaspora, specifically on security. In general, I think the obvious one is public diplomacy. Obviously depends as to which country we're talking about, but wherever the opportunities are there, the diaspora needs to be very effective. It can be hugely important for Armenian state in framing, casting the interest of Armenian state within the framework of their home state, of the state of their residence. So that would be one, the public diplomacy at various levels. And United States, by the way, I just learned about this very recently, is moving towards subnational diplomacy, working, and this opens huge opportunities for diaspora engagement, especially in the United States. Working with the local levels of governments, whether it's, let's say, if you reside in Massachusetts, what can leadership there do in regards to connecting that state to Armenia? How can it champion Armenia's security needs at that level? But also, more importantly, diaspora models of engagement, there's a huge scholarship on this. Obviously, the experiences of India is being studied, the experience of Israel, obviously, Mexico to a certain extent, China, the biggest example where the development has been actually spearheaded by the Chinese diaspora. So I think the biggest role that the diaspora can play in helping Armenia to become a networked state,
to become a global nation. How does a state become a network state? By building also networks, connections, transgovernmental networks across different countries. And the diasporic communities are playing an intermediating role in it. And simply to conclude by saying that small states have to be open economically and politically. And diaspora is a huge instrument in helping and around in locking in Armenia as an economically and a politically open state. And lastly, and I promise lastly, diaspora does need to cohere around Armenia's democratic institutions. If Armenia loses its democracy, it probably will lose its state. So I will end on that note. Շատ ավելացնելու բան չունեմ, կարևոր կետերը Hrachyan բանան շեշտեցին, բայց երկու կարևոր հարցի շուրջ կուզեի խոսալ։ Առաջինը գիտության հետ կապված է, transfer of knowledge, Հայաստանին պահանջ կա ռազմագիտության հետ կապված ահագին օգնություն եւ Սփյուռքում ունենք այդ մակարդակի գիտնականները, մասնագետները, որ կարող են շատ արագ ձևի օգտակար լինեն անվտանգության զարգացման հետ կապված, որտեղ ինչին են գալի։ Երկար ժամանակ է տևում կառուցել այն դպրոցները, ինստիտուտները, որ արտադրեն այն որակի մասնագետներ, որ ունենաս այդ բարձր մակարդակի անվտանգության կառույց։ Ժամանակը որ մեր խնդիր է մեր համար Սփյուռքից օգտվելը այն ուղեղային ուժերի հետ, այն մարդկային կապիտալը, որ շատ զարգացած է ռազմագիտական ոլորտում, դա շատ մեծ դեր կտանի։ Դա առաջինն էր։ Երկրորդը մի քիչ ավելի controversial մոտեցում ես ունեմ, սա պատկանում է, որ Սփյուռքը սկսի ավելի շատ ակտիվ դեր տանել Հայաստանի հիբրիդային կարողությունների հետ կապված։ Մենք խոսացինք մի քիչ առաջ ինֆորմացիայի պատերազմի հետ խնդիրներ ունենք, մենք խոսացինք, որ ունենք ահագին հզոր ռեսուրսներ Սփյուռքում, ոնց կարող ենք այդ ռեսուրսները ճիշտ մոբիլայզ անենք, որ պայքարենք Ադրբեջանի հիբրիդային պատերազմի դեմ, որը միայն Հայաստանի դեմ չէ, բայց բոլոր հայ համայնքի դեմն է։ Այսինքն գիտություն եւ փորձենք կազմակերպված մասնակցենք երկրի հիբրիդային կարողությունները զարգացնելու։ Շատ մերսի պրոֆեսոր Kopalyan, ժամանակ ունենք դեր մահատ վերջի հարցի համար, ես կհարցնեմ, մերակարծեմ 5 րոպե ունենք, զի Վրաստանի մասին, որ ուզում կարող պատասխանի, Վրաստանի կարևորությունը Հայաստանի համար որպես գործնակից եւ ինչ պետք է որ այդ հարաբերությունը հզորացնենք եւ եթե հզորացնելու համար պետք է լրիվ շեղվենք դեպի արևմուտք, գտնենք ավելի western մոտեցում EU-ին, US-ին կապերին, Ռուսաստանից շեղվենք, ով է ուզում դրա մասին խոսա։ I do feel strongly about this question, and I have been frustrated about Georgia's position for a long, long time. Very briefly, I think both Armenia and Georgia, as small states on the democratic trajectory, are crucially important, do need each other. Georgia's trajectory of the European path, in a way, has created this mentality in Georgia, and I don't know how pervasive that is, that the hell with the neighborhood, we are going to join Europe. This was the same rhetoric that was used in the Balkans, right, where with that much money that was being poured into Balkans after the wars, my interviews in the Balkan countries were showing that countries did not want to engage with one another because they all were looking at Europe, and they thought that if they engage with one another, they're going to be stuck there. So I think Georgia's position, so far, I think it has improved over the past years. There's a lot more, and on Armenian side, Armenian government also seems to be a lot more active in engaging with Georgia. But still, I think Georgia has a strategic role to play. Number one, enormous entrepreneurship, leading the regional ownership of the South Caucasus. As a small state, consolidating, building coherence around the norm against conquest.
against use of military in solving disputes. This norm has been foundational as to how regions pacified in other parts of the world. Whether you're looking at Latin America, obviously much different, or you're looking at Southeast Asia or East Asia. So that would be number one. And number two, and I think, I don't know whether there's any work being done here, transgovernmental networks are really critical. Engagement, for example, between parliaments to strengthen essentially those institutions, the parliamentary integrities. That is really critical. But I think the argument that, the Georgia's position, we're good with both Armenia and Azerbaijan, we have strategic relationship with Azerbaijan, it's just not sufficient. It actually does not serve Georgia's needs as well. The Russian invasion in Ukraine shows that West-US confrontation created a moral hazard, both for Ukraine and in Georgia, highlighting, declaring, announcing a European path, geopoliticizing, most importantly, geopoliticizing your domestic democratic institutions has created a huge risk, both for Georgia and Ukraine. And I don't want to blame the war in Ukraine on Ukraine, obviously, but I think that dynamic needs to be considered. And for Armenia and Georgia to lock their democratic institutions in, which is necessary for them as small states, they do need each other to strengthen, to tie one another, and Georgia has a unique role to play in creating a regional fora of diplomacy to start bolstering this norm against territorial conquest. If that border, Armenia-Azerbaijani border, does not hold, that will signal the failure of the international rules-based world order. I'm not exaggerating, because that is, interstate wars have nearly disappeared. Norms against conquest have been the strongest. They have been cultivated since 1930s. So if that does not take hold, I don't think Russia will be spared. I don't think Georgia will be spared, and South Caucasus will increasingly start looking like the Middle East. So I don't think Georgia has a choice here. Շատ մերսի մեր ժամկետը բրծերա, վերջնենք ասը, ուզում մեր ամեն մասնակիցներից շնորհակալություն հայտնեմ։